Արմավիլի մարզում շատ են դեպքերը, երբ տնտեսվարողները գյուղացիներից գնելով գյուղատնտեսական նշանակության հողը վերածում են հանքավայրի։ Այս պարագայում հարևանությամբ գտնվող հողատարածքներից գրունտային ջրերը ինֆիլտրացիայի ենթարկվելով հոսում են 4-ից 6 մետր խորությամբ հանքավայր և ջրազրկում շրջակա տարածքները։ Նման հողատարածքներում բերքատվությունը կտրուկ նվազում է և այլևս անիմաստ է դառնում մշակությամբ զբաղվելը։ Արթուր Սարգսյանը Ավազի հանքի հարևանությամբ պտղատու այգի ունի։ Ասում է նախկինում այգու ոռոգումն իրականացնում էր ամիսը մեկ անգամ, հիմա ստիպված է ավելի հաճախ ոռոգել։ 15-1 ստիպված ջրում են, որովհետև արդեն տենում ես հողը ծարավա, ես էլ պետի ծախեմ, որովհետև ստեղ բլմա, իմ հողի բերնի հետ փորեմ են, ես չեմ կարամ ստեղ մշակեմ։ Ես հիշում եմ, ստեղ որ փորեցին ծորեն էր ծանած, ծորենի ես բրոշը, հլը ծորենը չեն քաղը, այդ հողն էլ էր ծախած չնայած, բայց ասում են ծորենը քաղի, նոր մենք կփորենք, ծորենը բլվել էր։ Գյուղացուն այլ ելք չի մնում, քան վաճառել տնտեսվարողին իր վերջին ապրուստի միջոցը։ Տարիների ընթացքում հանքավայրի ծավալները մեծանում են սննկացնելով տասնյակ գյուղացիական տնտեսությունների, ասում են արգավանցիները։ Քան դրա ասել է իր հողին ինչ անի, չի կարը մշակի։ Ստեղ լայք, ստեղ ջուր կպայի, ստեղ ջուրը դենց լրես, մի անգամից իշտ մացած։ Կողքը 3-4 մետրանոց խորության լիճա, ստեղ ջուրը վրաս քիչնել։ Արգավանդի վարչական պատասխանատուն նախկին գյուղապետ Արշավիր Աղաջանյանին չկարողացան հանդիպել, սակայն հեռախոսազրույցում ասաց, որ իր պաշտոնավարման 4 տարիներին գյուղում հանք չի շահագործվել։ Արգավանդի վարչական տարածքում կա միայն ավազի տեսակավորման արտադրամաս, իսկ թե որքան հողատարածքներ վերականգնման կարիք ունեն, նշեց, որ նման տեղեկատվության չի տիրապետում։ Հանքանյութի սպառվելուց հետո հանքարդյունահանողները թողնելով ավերակներ և ճահճուտներ հեռանում են։ Այսօր Արմավիրի մարզում հարյուրավոր հեկտար հողատարածքներ կան, որոնք ռեկուլտիվացիայի կարիք ունեն։ Ես մինչև այն ճանապարհը, որ այդեն գալմա, մինչև այդ բերանը այդեն հող այլ։ Իմի այդ պատասխանը չգիտեմ, ավազանքի տենա պատասխան տալու թե գյուղապետը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ տնտեսվարողը հանքը շահագործելուց հետո պետք է իրականացնի ռեկուլտիվացիոն աշխատանքներ, այսինքն տարածքը բերի սկզբնական տեսքին։ Սակայն ոչ բոլոր տնտեսվարողներն են ռեկուլտիվացիոն աշխատանքներ կատարում, այն թողնելով իրենց վճարումներով գոյացած դրամագլխին։ Դա նույնպես օրենքի շրջանակներում է, և այդ պարագայում ռեկուլտիվացիոն աշխատանքները պետք է իրականացնի լիազոր մարմինը։ Արմավիրի մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Արթուր Այվազյանից տեղեկացանք, որ այժմ Արմավիրի մարզի 2 ապագա և Արաքս համայնքներում իրականացվում են վերականգնողական աշխատանքներ։ Ունենք հանքավայրեր, որ ովքեր ավարտելուց հետո արդեն սկսել են աշխատանքներ, եթե չեն շփոթում 2 համայնքում կազմակերպությունների կողմից իրականացվում են ռեկուլտիվացիոն աշխատանքներ, բացի այդ նոր տրամադրվող լիցենզիաների դեպքում ընկերությունների կողմից ներկայացվող հաշվետվություններով պարտադիր պայման է նշվում, որ ավարտելուց փակվելուց հետո պետք է անպայման ռեկուլտիվացիա արվեն և հետ վերադարձվեն համայնքին ուղղամասը։ Հանքարդյունաբերության հետևանքով խորհրդային տարիներից մինչև այսօր մարզի տարածքում 527 հեկտար հողատարածք ենթակա է ռեկուլտիվացիայի։ Ալթերուստայ ընկերություն Ռեգիոն 5+ համար։